2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությանը հաջորդած երկու տարվա ընթացքում Արցախում հրադադարի խախտման, ենթակառուցվածքների բնականոն աշխատանքի խաթարման եւ բազմաթիվ այլ անօրինական ու միջազգային մարդասիրական իրավունքի խախտման բացահայտ դեպքեր են արձանագրվել, նաեւ խաղաղ բնակիչներ են զոհվել։ 121 դեպքերի արդյունքում 18 անձ սպանվել է, որոնցից 3-ը քաղաքացիական անձինք եւ 15-ը զինվորականներ, ընդ որում հատկանշական է, որ քաղաքացիական անձինք, որոնք որ սպանվել են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների կողմից, երկու դեպքում գյուղատնտեսական դաշտում իրականացնում են գյուղատնտեսական աշխատանքներ, իսկ մեկ պարագայում կենսական նշանակության ենթակառուցվածքի վերականգնման աշխատանքներ էր իրականացում։ Ադրբեջանում պետական մակարդակով շարունակվում է հայատյացության քաղաքականությունը։ Ստեփանյանի պնդմամբ այս ամենը ցույց է տալիս Բաքվի մտադրությունները։ Արձանագրվել են նաև մահափորձի 132 դեպք, որոնցից 54-ը քաղաքացիական և 78-ը զինվորականներ են, ընդհանուր առմամբ 67 անձ ստացել է հրազենային վնասվածքներ կամ ենթարկվել է ֆիզիկական բռնության։ 8 դեպքից 5-ում, երբ մեր քաղաքացիները մոլորությամբ հայտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված տարածքում, առևանգվել են և երբ վերադարձից հետո նրանց բժշկական հետազոտությունը ցույց է տվել, որ ենթարկվել են խոշտանգումների և ցեցի։ Հրադադարի ռեժիմի խախտումները առավել հաճախ տեղի են ունենում շփման գծին մոտ համայնքներում։ 13 բնակելի տուն է թիրախավորվել, վնասվել կամ ոչնչացվել 8 գյուղատնտեսական տեխնիկա, 22 տրանսպորտային միջոց, 16 այլ գույք, հրկիզվել է 5 այգի, խաղաղ բնակչությունից հափշտակվել են մանր և խոշոր եղջերավոր անասուններ։ Հրադադարի ռեժիմ խախտումից բացի մյուս գործիքները ուղղված են կյանքը, այսպես ասած, անտանելի դարձնելու Արցախում և նաև հենց գյուղատնտեսական աշխատանքների խոչընդոտելը, ենթակառուցվածքների աշխատանքները խափանելը, հոգեբանական ահաբեկչությունը, լինեն սոցիալական դաշտերում կամ օրինակ նույն ձևով շարունակվում է խրամորթի ուղղությամբ, չգիտեմ, իսլամական բովանդակությամբ երգեր միացնել կամ այլ բնույթի նման ձայնագրություններ միացնել։ Հակառակ միջազգային կառույցների կոչերին և հայտարարություններին ադրբեջանական օկուպացիայի տակ գտնվող տարածքներում հայկական հոգևոր մշակութային արժեքների, գերեզմանների նկատմամբ վանդալիզմի, ոչնչացման և պղծման բազմաթիվ դեպքեր են արձանագրվել։ Հավաքագրվող տվյալները հիմնականում ստացվում են բաց աղբյուրներից։ Վստահ եմ, որ վանդալիզմի դեպքերը անհամատ ավելի շատ են, քան մենք ենք տեղեկանում։ Սա միջազգային հանրության ձախողումն է, որ պատերազմից հետո 2 տարի է անցել, բայց ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի կարողանում համոզել Ադրբեջանի և մուտք գործել այդ տարածքներ հայկական մշակութային ժառանգության պաշտպանության համար մեխանիզմ գործարկելու համար։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի կողմից հրապարակված բոլոր փաստական տվյալները պարբերաբար թարմացվում և ուղարկվում են միջազգային կառույցներին։ Ադրբեջանի հանցավոր գործողությունների մասին առաջիկայում նոր զեկույց է հրապարակվելու։ Գեղամ Ստեփանյանն արձանագրում է, որ առ այսօր շարունակվող հանցագործություններն անհնար են դարձնում Արցախի ժողովրդի ցանկացած ենթակայություն Ադրբեջանին։ Անիա Վանեսյան, Մերժան Հայրապետյան, Օրլա Ատվական։